Ձեր սիրելի ընջեցյալները, սեպտեմբերի 6։ Իմ պահպանության տակ լինելով ձեր սիրելի ընջեցյալները շատ ապահով կացության մեջ են։ Սովորելու, սիրելու եւ գործելու մեջ է քյանքի առաջադիմությունն ու երջանկությունը։ Անտեսանելի աշխարի մեջ ձեր սիրելիները ապրում են ծառայությանի խնդիր եւ իրոք ցարայում են ինձ եւ նրանց ում սիրում են։ Բայց դուք չեք կարող տեսնել նրանց ծառայությունները, որոնք շատ են ու բազմազան։ Չեք կարող դեսնել ինչպես որ չէի կարողանա դեսնել, թե իմ երկրավոր տյանչի ժամանակ ինչպես այն ին հեշտակները ցարայում ինձ անապատի մեջ փորձությունից հետո։ Որքան հճախ են մարտի գوازում երկրավոր բարեկամների մոտ, որเปզի մի ովև է օկնություն ստանան նրանցից, ինչ մարտու օկնությունը սահմանափակ է, իսկ երկնավոր բարեկամները մարդկային սահմանափակումներից ազատագրված կարող են օկնել շատ ավելի արդյունավետ կերպով, կարող են ավելի ճիշտ հասկանալ Ավելի լավ ապաշխանել, ավելի հետաքրքիր ծրագրեր կազմել, ու նույնիսկ ավելի լավ ապաշխանել իրենց դատը իմ արչև։ Որքան ճիշտ կլինի սիրով հիշել անտեսի մեջ ապրող ձեր բարեկամներին, հերրից հերու մտերմություն հաստատել նրանց հետ, որովհետև որքան ավելի լավ ճանաչեք անտեսանելի աշխարը, այնքան ավելի հեշտ կլինի ձեր անցումը, երբ ժամանակը գա։ Աշխարին ողություններն ու դժվարությունները տանելի կլինեն, եւ ավելի թեթև կթվան։ Եթե դուք հիմա կանի դեր երկրի վրա եք, ձեր հայացքը դարձնեք ոչ թե տեսանելի բաներին, այլ հավիտենական կյանքին, որ միակ իրականն է։ Եվ այս է հավիտենական ճանքը, որ մենք կարողանանք ճանաչել քեզ իբրև միակ ճշմարիտ աստված եւ Հիսուս Քրիստոսին, որին դու ուղարկեցիր։ Երբ կարողանաք ինձ ավելի լավ ճանաչել, այն ժամանակ անտեսաների այդ թակավորությունը հայտնի դառնալով, ավելի կմոտենա և ինց ավելի մոտ լինելով ու ինց ճանաչելով ձեր սիրելիները շատ ավելի մոտ ու ավելի հարազատ կդառնան ձեզ